Սիրելի ընկերներ, քանի որ մենք տեղեկացված ենք, որ ընտրություններից հետո տեղի են ունենում կադրային փոփոխություններ, բավականին ակտիվ փուլում են գտնվում կադրային փոփոխությունների առումով, և ուզում եմ տեղեկացնել, որ այդ մասով ունենք թե դրական արդյունքներ, և ունենք նաև այնպիսի արդյունքներ, որը ոչ թե գոհացուցիչ չէ, այլ խանգարող հանգամանքները շատ են։ Ինչու եմ այսօր այս տեսաուղերձով, այս տեսանյութով հանդես գալիս, որովհետև մարդիկ կան, ովքեր որ աշխատել են կառույցներում, դա կլինի պետական կառույցները, հա, տեղական ինքնակառավարման մարմինների և այլ և այլ։ Ուզում եմ այդ մարդկանց վստահեցնել մեկ բան, որ իրենց չի հաջողելու այն ձախողման, նախապատրաստման գործընթացը, որի փուլում գտնվում են իրենք, և իրենց չի հաջողելու տապալեն կառավարման այն գործընթացը, որը որ անշրջելի է և ունենալու է իր դրական պտուղները։ Եվ այդ պտուղները քաղելու են Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, այդ թվում նաև իրենք։ Ինչի մասին է խոսքը։ Կան կառույցներ, որտեղ մասնավորապես տեղի ունեցող փոփոխություններին ընդառաջ որոշակի աշխատակիցներ իրենց պահում են լկտի, իրենց վարքը չի համապատասխանում իրենց պաշտոնին, իրենց գործառույթներին, իրենց հասարակական, հանրային, չգիտեմ, ծառայությունները, որը որ մատուցում են մեր հանրությանը, և ուզում եմ վստահեցնել, որ վաղ թե ուշ այդ մարդիկ հայտնվելու են իրենց համապատասխան վայրում, եթե ոչ պատժախցում։ Հորդորում եմ որևէ կերպ չխոչընդոտել Հայաստանի Հանրապետությունում զարգացման ընթացքը և զերծ մնալ սեփական շահերը կամ նեղկլանային շահերը սպասարկելու գործառույթներով խոչընդոտել Հայաստանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության մարզերի ու քաղաքների գյուղերի զարգացման ընթացքը։ Այդպիսիք պարզապես բավականին կարճամիտ, անխելք, տգետ, տհաս մարդիկ են, ովքեր չեն հասկանում, թե իրենք ինչ են անում, և մինչ օրս էլ չեն հասկացել, որ իրենց իսկ նախկինում կատարած գործողությունների հետևանքով ենք նաև պարտվել, և նրանք առաջնորդվում են միայն իրենց անձնական շահով, առաջնորդվում են իրենց նեղկլանային շահերով։ Նրանք պարզապես զրկվել են այն լափամանից, որի արդյունքում դիզել են հսկայական կապիտալ, հարստություն, և այդ հարստությունը փորձում են պահպանել, պաշտպանել, անպադիժ մնալ իրենց այդպիսի գործողություններով։ Ես այդ մարդկանց իրոք վստահ ուզում եմ ասել մեկ բան, որ չեք հաջողելու, տապալվելու է ձեր հակապետական, հակաժողովրդական, հակաօրինական բոլոր գործողությունները, և չեմ բացառում նաև, որ կանգնելու եք օրենքի ամենախիստ պատասխանատվության առջև։ Այդպիսի ահազանգեր կան, այդպիսի փաստեր կան, և այդ ամենը ունենալու է նաև ոչ միայն քաղաքական գնահատական, ունենալու է նաև իրավական գնահատական, և երբ եկավ այդ պահը, վստահ եմ, որ դուք էլ չեք մոտենա ճիշտ այնպես, ինչպես մոտենում են ձեր ավագ ընկերները, ձեր քաղաքական հայրերը,
Այսպես չագերտավոր բանտերում հիվանդության կարգավիճակ ձեռքբերելու պատրվակին համապատասխան։ Դուք ոչինչ չեք հաջողելու։ Դուք այդպես էլ չհասկացաք, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ձեզ չի ընդունում, ձեզ որքան շատ է ատում և չեք հասկանում, թե ձեր արած քայլը որքան բացասական է անդրադառնում հասարակության ու չգիտեմ պետական կառույցների աշխատակիցների վրա։ Դրա համար պարզապես հորդորում եմ ձեռնպահ մնալ այդպիսի գործողություններից և սպասեք ձեր ժամանակին, թե երբեք կանգնելու այն պատասխանատվության առջև, ինչին իրոք արժանի եք ձերիս կատարած քայլերի հետևանքով։ Ես ուզում եմ նաև մի շատ ցավալի արձանագրված դեպք ասեմ, դեպքերի մասին ասեմ, երբ որ քաղաքացիներ կան, ովքեր որ աշխատում են պետական կառույցներում, նրանք առաջնորդվում են միայն սեփական օգուտը ունենալու և անձնական շահը առաջնային դիտարկելու այսպես մոլուցքով և տարապում են դրանով և փորձում են միայն առաջնորդվել այդ սկզբունքներով, ինչը չի համապատասխանում պետականաշինության, Հայաստանի Հանրապետության օրենքներին և հայ ժողովրդի ցանկությանը։ Այդպիսիք պարզապես խժռում են մեր պետության հիմքերը, խժռում են օրենքները, խժռում են մեր ժողովրդի զարգացման ընթացքը, և բնականաբար ինչի արդյունքում դանդաղում է այդ ամենը։ Մեր քաղաքացիները շատ են խոսում այն մասին, որ դանդաղում է, ինչու այդպես։ Ժողովուրդ ջան, բավականին լուրջ դիմադրություն կա պետական կառույցներում, բավականին լուրջ դիմադրություն կա, ընդհուպ բյուրոկրատական արհեստածին քաշքշուկներ ստեղծելով փորձում են հնարավորինս դանդաղեցնել այն գործընթացը, ինչի ճանապարհին մենք բոլորս ենք։ Եվ ուզում եմ մեկ բան ևս ասել, ես եկել եմ այն համոզման, որ մեր պետության այս կարգավիճակի հիմքերը նաև այն է, որ Հայաստանի Հանրապետությունում գերակշռել է փողոցային բարքերով պետություն, այսինքն ստվերային պետություն ձևավորելու, կառավարելու գործողությունը։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է հետևյալը։ Եղել է այդպես, յուրաքանչյուր պաշտոնյայի նկատմամբ հավաքագրել այսպես կոմպրոմատներ, և այդ կոմպրոմատները օգտագործել տվյալ պաշտոնյային իրենց ծառայեցնելու նպատակով, նրան նվաստացնել, խեղճացնել և օգտագործել մաքսիմում։ Լավագույն դեպքում, եթե եղել է համագործակցություն, թույլ տալ, որպեսզի նա նույնպես կարողանա օգտվի այդ լափամանից, այդ շահերից, չգիտեմ ինչ ասեմ։ Այսօրվա կառավարման գործընթացում հաջողելու են միայն այն պաշտոնյաները, ովքեր առաջնորդվելու են բացառապես օրենքով, բացառապես Հայաստանի քաղաքացուն կարևորելով, քաղաքացուն հարգելով, քաղաքացուն սիրելով, այն պաշտոնյաները, այն աշխատակիցները, ովքեր երկրորդական փուլ կմղեն օրինականությունն ու Հայաստանի Հանրապետության քաղաքացու
Արժանապատվությունը, քաղաքացու, չգիտեմ, հարգանքը եւ կփորձեն վարվել ճիշտ այնպես, ինչպես փողոցային բարքերն են, ինչպես նեղկլանային շահերի սպասարկման բարքերն են, նրանք պարզապես ձախողելու են եւ վաղ թե ուշ հայտնվելու են լուսանցքում, եթե ոչ այդ ողջ գործընթացի ընդհանուր բացականը, բացական գնահատական ստանալուց հետո աղբանոցում։ Ուստի խնդրում եմ բոլոր պաշտոնյաներին, բոլոր աշխատակիցներին կարևորել առաջնային համարել օրենքն ու Հայաստանի Հանրապետության քաղաքացուն եւ խղճով, համոզմունքով վստահ աշխատել միայն այդ սկզբունքներով։ Հակառակ դեպքում կրկնում եմ, ձախողելու եք եւ չեք կարողանալու աշխատել, որովհետեւ ձեր վրա ունենալու են կոմպրոմատներ, ձեզ սադրելու են, հրահրելու են, տանելու են ամբողջովին իրենց դաշտ, փորձելու են ջարդել, փորձելու են իրենց անձնական ու նեղկլանային շահերին ծառայեցնել եւ այսպես ցեպճկայի նման փորձելու են խժռել ժողովրդի իշխանությունը։ Այդ պրոցեսը, ժողովուրդ ջան, տեղի է ունենում 2018 թվականի հեղափոխության հաջորդ օրվանից այդ պրոցեսը տեղի ունենում։ Ուզում եմ նաև այդ ամենի ֆոնին արձանագրել այն փաստը, որ թե պետք կան այդպիսի դժվարություններ, այնուամենայնիվ մենք ունենք դրական արդյունք այդ մասով, եղել է բավականին լուրջ փոփոխություններ, մաքրման գործընթացներ, իսկ դանդաղ պրոցեսը պայմանավորված է նրանով, որ սկսած դատարաններից, սկսած, չգիտեմ, բոլոր կառույցներում տեղի են ունենում սաբոտաժ, տեղի են ունենում այսպես անգործություն կամ օրինական գործընթացներին խանգարելու գործընթաց, եւ դա բերում է այսպես պրոցեսի դանդաղեցմանը։ Հիմա քիչ-քիչ կադրային փոփոխություններին զուգահեռ նաև բացահայտվում են նաև ծպտյալ այդպիսիք եւ դուրս են մղվում, եւ առաջիկայում դուրս կմղվեն նաև այդպիսիք, եւ հորդորում եմ, խնդրում եմ մաքսիմում պահպանել ու պաշտպանել օրենքն ու մեր քաղաքացու շահն ու մեր պետության շահը, եւ առաջնորդվել միայն այդ համոզմունքով, այդ սկզբունքով, այդ գաղափարով։ Հակառակ դեպքում ձեզ կխժռեն, կուլ կտան եւ կծառայեցնեն իրենց անձնական շահերին։ Ձիք մնացեք, խոսքս մասնավորապես վերաբերվում է փոփոխություններից հետո մեր բոլոր գործընկերներին։ Ձիք մնացեք, այնպես մի արեք, որպեսզի ձեզ վրա ունենան կոմպրոմատներ, առաջնորդվեք այսօրվա քաղաքական գաղափարներով եւ ծրագրերով, որևէ ձեւ չշեղվեք այդ սկզբունքից եւ մաքսիմում պաշտպանեք Հայաստանի Հանրապետության օրենքներն ու Հայաստանի Հանրապետության ժողովրդի շահը։ Այսքանն էի ուզում ասել, սիրելի ընկերներ, ինչպես խոստացել եմ, պարբերաբար լինելու եմ ուղիղ եթերներում, խոսելու եմ, տեղեկացնելու եմ, ինչպես նաև զգուշացնելու եմ այն գործընթացների մասին, որոնք որ տեղի են ունենում, եւ կարծում եմ օգտակար կլինեմ իմ ուղիղ եթերներով մեր բոլոր ընկերներին, մեր, չգիտեմ, քաղաքացիներին իրենց
պաշտոնական եւ ոչ պաշտոնական պետությունը շինելու գործում եւ բնականաբար ես շատ կուզեմ, որ այդ հարցը այդ թեմայով հարցեր ուղեք, այդ թեմայով քննարկումներ տեղի ունենան, հանրային վերահսկողությունը ակտիվացնեք, յուրաքանչյուր քաղաքացի ինքն իրեն համարի որպես պետությանը ծառայող, հանրային ծառայող քաղաքացի եւ նվիրումով տրվի մեր պետության հզորացմանն ու զարգացմանը։ Շատ ակտիվ փուլում են գտնվում, բավականին լուրջ փոփոխություններ դեռ արջևում են։ Ես վստահ եմ, որ մենք հաջողելու ենք, ես վստահ եմ, որ այս իշխանությունները հաջողելու են թե արտաքին քաղաքականությունում եւ թե ներքաղաքական գործընթացներում։ Լավ եղեք, այդքան է ուզում ասել, կհանդիպենք, ստեսություն, շնորհակալություն ուշադրության համար։